Ադրբեջանում երկրաշարժը գրանցվել, Avrranius GTM-ը գրում է։ Ադրբեջանի Լենքորան քաղաքում 4.5 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժը տեղի ունեցել։ Այս մասին հաղորդում են ադրբեջանական լրատվականները։ Ստորգետնյա ցնցումները գրանցվել են ժամը 15:00-ին։ Ավերվածությունների և տուժածների մասին տեղեկություններ չկան։ Մանրամասներ Հայաստան վերադարձած 32 զինծառայողների վերաբերյալ, Avrranius GTM-ը գրում է։ Ադրբեջանից Հայաստան վերադարձած 32 զինծառայողներն այս պահին բուժվում են Ասում կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալում, որի ավարտից հետո իրենց տուն և ընտանիքների մոտ կվերադառնան այն զինծառայողները, որոնք առողջական որևէ խնդիր չեն ունենա։ Այս մասին Armen Press-ին ասաց Հայաստանի Հանրապետության վարչապետի մամուլի խոսնակ Նազելի Բաղդասարյանը, պատասխանելով հարցին, թե ինչ է սպասվում բուժզննումից հետո ու արդյոք զինծառայողները հարցակնվելու են։ Հայաստան վերադարձած 32 զինծառայողներն անցնում են բուժզնում, որի ավարտից հետո իրենց տուն և ընտանիքների մոտ կվերադառնան այն զինծառայողները, որոնք առողջական որևէ խնդիր չեն ունենա, ասաց նա։ Կայծակը հարվածել է դպրոցին, աշակերտներ են զոհվել։ France Press, Avrranius GTM-ը գրում է. Կոնգոյի դեմոկրատական հանրապետության հյուսիսարևելքում դպրոցի վրա կայծակի հարվածից զոհվել է 5 երեխա, վիրավորվել է 13-ը, հայտնում է France Press-ը։ Կայծակը հարվածել է Բուքինգի գյուղի տարական դպրոցի շենքին, ինչպես հայտնում են իշխանությունները, առավոտյան ժամը 9-ի մոտ անձրևի ժամանակ, երբ երեխաները մաքրելիս են եղել դասարանը։ 5 աշակերտ, 2 աղջիկ և 3 տղա տեղում մահացել են։ Եվս 13 երեխա հոսպիտալացվել է։ Մահացածներն ու վիրավորները 5-ից մինչև 13 տարեկան են։ Ալիևը առաջադրվել է նախագահի թեկնածու, առաջին ԵՄ-ը գրում է։ 2024 թվականի փետրվարի 7-ին կայանալիք արտահերթ նախագահական ընտրություններում Իլհամ Ալիևը կլինի իշխող նոր Ադրբեջան կուսակցության թեկնածու։ Այս մասին հայտարել է նոր Ադրբեջան կուսակցության փոխնախագահ, կենտրոնական գրասենյակի ղեկավար Թայիր Բուգադվը։ Թուրքիայի զինված ուժերը օթային գործողություններ են իրականացրել Իրաքի հյուսիսում, Avrranius GTM-ը գրում է։ Թուրքիայի ազգային պաշտպանության նախարարությունը հայտարել է Իրաքի հյուսիսում աբեկչական ճանաչված Քրդստանի աշխատավորական կուսակցության դեմ օթային գործողության մասին։ Ինչպես տեղեկացնում է Armen Press-ը վկայակոչելով RIA Novosti-ին, ուժային գործողության ընթացքում ոչնչացվել են 13 թիրախներ և մեծ թվով զինյալներ։ Իրանը խոշոր զորավարժություն է անցկացրել, Avrranius GTM-ը գրում է։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ցամաքային ուժերը երկու շաբթի առավոտյան անվտանգության մեծ զորավարժություն են անցկացրել Իրանի արևմուտքում, հայտնում է mirnews.com-ը։ Զորավարժությունն անցկացվել է անվտանգության սպառնալիքներին, հակահեղափոխական խմբավորումներին, ահաբեկչական և թակվիրական ցանցերին դիմակայելու մոտեցմամբ։ Այդ զորավարժության ընթացքում իրականացվել է ռադիոտեղորոշիչ և կապի համակարգերի փորձարկում, նոր տեխնիկայի միջոցով հիպոթետիկ թշնամիների թիրախ և շտաբների ոչնչացում, անցկացվել են հետախուզական գործողություններ։ Թուրքիայում սելաֆի հետևանքով կան զոհեր, Avrranius GTM-ը գրում է։ Թուրքիայի հյուսիսային Զոնգուլդակ նահանգում սելաֆի հետևանքով 2 մարդ է մահացել։ Այս մասին հայտնում է տարերային աղետների հետևանքների վերացման վարչությունը։ Զոնգուլդակում ավելի քան 2 օր անձրև է տեղացել։ 2 քաղաքացի մնացել են իրենց երկհարկանի տամփլատակներում, որը սելաֆից հետո փլուզվել էր Զոնգուլդակ նահանգի ասմա շրջանում։ Որոնողապրկարական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել են նրանց մարմինները, նշվում է հաղորդագրության մեջ։ Լրատվամիջոցների փոխանցմամբ զոհերը մայր ու որդի են։ Փրկարարական գործողության ժամանակ 2-րդ փլուզումն է տեղ ունեցել, որի հետևանքով 21 փրկարար մնացել են փլատակներում, սակայն ավելի ուշ նրանց հաջողվել է փրկել։ Ադրբեջանում երկրաշարժը տեղի ունեցել, առաջին ԵՄ-ը գրում է։ Ադրբեջանում 3.1 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժը տեղի ունեցել, հայտնում են տեղի լրատվամիջոցները։ Ստորգետնյա ցնցումներ են գրանցվել տեղական ժամանակով ժամը 21:00-ին Կասպիսովում, Աստարակայանից 45 կմ հարավարևելք։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիպ Էրդողանը ելույթ է ունեցել Թուրքիայի Հանրապետության 101-ի տոնակատարության առողջությանը։ Միջոցառման ժամանակ նախագահ Էրդողանն ասել է. Հանրապետության 101-ի կապակցությամբ մենք հատկապես հպարտ ու ոգևորված ենք զգում։ Թուրքիայի Հանրապետությունը հսկայական հարստություն է, որը հազարամյակներ շարունակ փոխանցվել է ձեռքից ձեռք, սրտից սիրտ և սերնդից սերունդ։ Էրդողանը հավելել է. Մեր հանրապետությունը, որը առաջարկվել է 1923 թվականի հոկտեմբերի 29-ին, այսօր ավարտում է իր առաջին դարը և մտնում երկրորդ դար, որը մենք անվանում ենք թուրքական դար։ Նախագահը շարունակել է հետևյալ խոսքերով. Այսօր Թուրքիայի Հանրապետությունը մի երկիր է, որը հանդիսանում է ճնշվածների հովանավորը տարածաշրջանում և ամբողջ աշխարհում, ինչպես ցանկացել է Ղազին, Կովկասից մինչև Ասիա, Թուրքմենստանից մինչև Պաղեստին, որտեղ կան ճնշված մարդիկ, ովքեր աջակցության կարիք ունեն, հենց Թուրքիան է շտապում նրանց օգնության, բռնում նրանց ձեռքից և ոտքի անում։ Մենք հաստատում դիրքորոշում ունենք Պաղեստինի և Գազայի հետ կապված, ոչ ոք չի կարող ձեռք բարձրացնել նրանց վրա։ Թուրքիայի ղեկավարը նաև հայտարարել է, որ ոչ մի իմպերիալիստական ուժ չի կարող խանգարել Թուրքիայի Հանրապետությանը լինել երջանիկ, բարգավաճ և հաղթանակած։ Իսրայելի զինված ուժերը վաղ առավոտյան օթային
Վրետանային ինտենսիվ հարվածներ են հասցրել հյուսիսային Գազային, իսկ իսրայելական զորքերը տանկեր գործի դնելով սեղմել են օղակը դեպի Գազայի հատված։ Այս մասին հաղորդում է Reuters գործակալությունը։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարել է, որ վերջին մի քանի օրվա ընթացքում շարունակել են լայնել իր ցամաքային գործողությունը և ավելի քան 600 ռազմական թիրախ է խոցել Գազայի հատվածում, որտեղ շրջափակված պաղեստինցիները վառելիքի, սննդի և մաքուր ջրի խիստ պակաս ունեն։ Ըստ ԻՎԲ-ի, իսրայելական կողմը սպանել է տասնյակ ահաբեկիչների, որոնք բարիկադավորվել են շենքերում և թունելներում և փորձ են արել արձակվել զորքի վրա։ Պաղեստինյան ԶԼՄ-ների հաղորդմամբ իսրայելի ավիահարվածներից տուժել են Գազայի Շիֆա և Ալ-Քուդս հիվանդանոցները, իսկ պաղեստինյան զինյալները իսրայելական ուժերի հետ բախվել են Գազայի հարավային Խան Յունիս քաղաքի սահմանի մոտ։ Պաղեստինյան համաշարժումը այս բախումների վերաբերյալ մեկնաբանություն չի արել։ Ավելի վաղ Իսրայելը Գազայի արևմտյան հատվածում տեղակայված մարտական տանկերի լուսանկարներ տարածել, իսկ երկրի կառավարությունը կարգադրել է ընդդայնել ցամաքային գործողությունները։ Reuters-ը հաղորդում է, որ այս ընթացքում Գազայում բավական շատ են լինում հեռախոսային և ինտերնետային կապի խափանումները, իսկ Իսրայելի բանակի գործողությունների մասին շատ մանրամասներ չեն հաղորդվում։ Երեք արժանախագահ Ալեն Սիմոնյանը լրագրողներին վստահեցնում էր, որ Ադրբեջանի և Թուրքիայի հարաբերությունները հաստատվելուց ու ճանապարհները բացվելուց հետո Հայաստանը տնտեսական եռապատիկ ավելի մեծ աճի ունենալու։ Հայաստանը չի կարող իրեն դուրս տանել տարածաշրջանի տնտեսական, առևտրային հարաբերություններից, և մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մեր ճանապարհները բոլոր Ադրբեջանի և Թուրքիայի հետ բացվեն։ Ես ձեզ խոստանում եմ, այդ պարագայում Հայաստանի տնտեսությունը, եթե հիմա 12-ից 14% ենք ունենում, ապա այդ ժամանակ կրկնապատիկ, եռապատիկ աճ ունենալու, և դա մեր համակարգակցիները տեսնելու են։ Էլ չեմ ասում, որ վերջապես խաղություն ենք ունենալու ենք խաղ երկիր։ Իսկ ավելի վաղ Հայաստանի ՏԿ փոխնախարար Հակոբ Վարդանյանը հույս էր հայտնել, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև քաղաքական տարաձայնությունները կարդվեն ու Հայաստանը հնարավորություն կստանա գազ ներմուծելու Ադրբեջանից։ Հիշեցնենք, որ օրս ազգային ժողովում հարց ու պատասխանի ժամանակ Փաշինյանը նոր տերմին մտցրեց շրջանառության մեջ՝ խաղության խաչմերու կամփամբ։ Ավելի ուշ տարածվեց նաև համանուն նախագիծը։ R-68-ի հարցին, թե որքանով է իրատեսական Ալեն Սիմոնյանի հայտարարությունը թշնամական երկրների հետ սահմանները բացելու պարագայում Հայաստանի տնտեսության զարգացման մասին պնդում է։ Տնտեսագետ Հրանտ Միքայելյանը կարճ պատասխան տվեց. Սիմոնյանի հայտարարությունը բացարձակ սուտ է, իսկ Թուրքիայի տնտեսական հարաբերությունների մասին մտածելը սխալ։ Ըստ Միքայելյանի, նախկինում բազմուսս հայտարարվել է, որ Թուրքիայի հետ հարաբերություններում Հայաստանը որևէ առաջընթաց չի գրանցելու, առավելագույն առաջխաղացում է։ Ըստ մասնագիտական գնահատումների, կարող է կազմել ընդամենը 1%։ Այդ դեպքում էլ տնտեսագետի խոսքով հաշվի առնվել միայն առանձին գործոնների ազդեցությունը։ Բացի այդ, նրա գնահատմամբ, Թուրքիայի հարաբերություններում տնտեսական օգուտները գրանցվել չէին կարող, եթե չգիտենք այդ հարաբերությունների հաստատման պայմանների մասին։ Իսկ ներկա իրողությունները, ըստ Հրանտ Միքայելյանի, տանում են նրան, որ Հայաստանն առաջիկայում կարող է դառնալ պարզապես Թուրքիայի կլիենտ պետություն։ Տնտեսագետը նաև վստահեցրեց, որ հարևան երկրների արտադրողները մեծականակ են, և հայ թուրքական սահմանները բացելու պարագայում իրենց արտադրությունը Հայաստանի միջոցով մեծացնելու խնդիր չունեն։ Եթե վերցնենք Հայաստանի արդյունաբերական արտադրանքների շուկան ու պայմանական, տարեկան 10 միլիարդ դոլար, որի 5%-ն արդեն իսկ առաջանում է թուրքական ապրանքների միջոցով, իսկ մնացած 95%-ը այլ երկրների, Թուրքիան կարող է ևս մի 5-ից 10% գրավել հայկական շուկայում, այդ շուկայից դուրս մղելով ուրիշ արտադրողների։ Այս պարագայում, ըստ երևույթին, կթիրախավորվեն հենց տարածաշրջանային երկրները՝ Վրաստանը, Իրանը ու Ռուսաստանը, ասաց տնտեսագետը։ Նա նաև արձանագրեց, որ ի տարբերություն Հայաստանի, Թուրքիան Հայաստանում ունի վաճառքի ցանցեր։ Բացի այդ, կան նաև մանր առևտրականներ, որոնք իրենց ապրանքները նույնպես Հայաստանը ներմուծում թուրքական շուկայից։ Սահմանների բացվելու դեպքում Թուրքիան փորձել է ոչ թե տնտեսական գործունեության ընդնայնում իրականացնել Հայաստանում, այլ ավելի մեծ ուժով իրականացնել լոբինգի ու հատուկ ծառայությունների աշխատանքները։ Ի տարբերություն Թուրքիայի, Հայաստանը ըստ մասնագետի, Թուրքիայի մեր արտադրությունը մասշտաբացնելու խնդիր ունի, սակայն անգամ այդ հնարավորությունը ունենալու պարագայում չի կարող 20 կամ 50% ավելացնել իր արտադրության ծավալները։ Դեռևս 2022 թվականի մարտին Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստին ասել էր. Մենք թվակոխում ենք Երազ Ջուլֆա Օրդուբադ Մեղրի Հորադիս երկաթուղու հայաստանյան հատվածի, մասնավորապես Մեղրի տարածաշրջանում դաշտային աշխատանքներին։ Այդ օրը կառավարությունը այդ աշխատանքի համար գումար հատկացրեց տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը, իսկ Նիկոլ Փաշինյանն էլ հավելեց. Այդ ամենը դիտարկում են հայկական խաչմերուկի շրջանակտիրում։ Հիմա արդեն հայկական խաչմերուկը դարձել է խաղության խաչմերուկ, և Նիկոլ Փաշինյանը հատկապես վերջին շրջանի իր եվրոպական որոշներից հետո ակտիվացրել է նշած երթուղու գործարկման մասին խոսույթը։ Տարածաշրջանում բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերն ապաշրջապակվում են։ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է տրանսպորտային կապերի անվտանգությունը Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների և Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև։ Երկու ուղղություններով քաղաքացիների, տրանսպորտային միջոցների և ապրանքների անխոչընդոտ տեղաշարժը կազմակերպելու համար նշված է Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի միջև 2020 թվականի նոյեմբերի 9-ին կնքված Եռակողմ հայտարարության 9-րդ կետում։ Ենթադրվում է, որ այս հայտարարությամբ Ադրբեջանը Նախիջևանի հետ կապելու նոր հնարավորություն է ստանում Մեղրի երկաթգծով։
Օսկանույն է դիրաս ջուլֆա օրդուբատ մեղրի հորադիս երկաթգծի մասին է, որը կառուցվելու է զրույց, այդ երկաթգծի։ Հայաստանով անցնող հատվածն ունենալու ընդամենը 45 կիլոմետր, ինչը Ռուսաստան-Ադրբեջան-Հայաստան-Նախիջևան, Թուրքիա ավելի քան 700 կիլոմետր երկարություն ունեցող երկաթգծի շնչին մասն է ու ձեռնտու է Ադրբեջանին։ Նշենք, որ Փաշինյանը հայտարել էր, որ երյաս ջուլֆա օրդուբատ մեղրի հորադիս երկաթգծի կառուցման մասին պայմանավորվածությունը Ադրբեջանի նախագահի ձեռք է բերվել նախորդ տարվա դեկտեմբերին Բրյուսելում տեղի ունեցած հանդիպան ընթացքում։ Այդ պայմանավորվածությունն արձանագրվել էր դեռևս նախորդ տարվա նոյեմբերի 26-ին Սոչիում ՌԱԴ-ի նախագահի միջնորդությամբ տեղի ունեցած հանդիպան ժամանակ։ 2022 թվականի մարտին տեղի ունեցած կառավարությունից հետո էներգետիկ և տրանսպորտային անվտանգության փորձագետ Ֆայդավսյանը 168-ի զրույցում ասել էր. Իրաս ջուլֆա օրդուբատ մեղրի հորադիս երկաթգիծն է, որ ամբողջությամբ տեղափոխվում է միջանցքային տրամաբանության մեջ։ Դառնալով Իրաս ջուլֆա օրդուբատ մեղրի հորադիս երկաթգծի կառուցման մասնակից, Հայաստանը ներքաշվելու է հակաիրանական պլազդարմի ձևավորման արկածախնդիր գործընթացի մեջ, ասել էր Ֆայդավսյանը։ Այս երկաթուղին չի կառուցվելու կոմերցիոն փոխադրումներ իրականացնելու համար։ Հայաստանի համար այս երկաթուղից օգտվելը ընդհանրապես նպատակահարմար չէ։ Իմ խորին համոզմամբ այս երկաթուղին սպասարկելու է ռազմական փոխադրումներ Ադրբեջանի և Թուրքիայի միջև, նպատակ ունենալով Նախիջևանում թուրքական ռազմական բազա ձևավորել, որն արդեն մի քանի տարի ընթացքի մեջ է, Թուրքիայի դիրքերը մերձավոր առավելքում ամրապնդել, ինչպես նաև արդեն նշեցի, դեպի կենտրոնական Ասիա ելկապահովել, խոսքը ռազմաքաղաքական ազդեցության տարածման մասին է, այլ ոչ թե կոմերցիոն։ Այս երկաթուղին առավելքան վտանգավոր է Հայաստանի համար, որն անուղակորեն դառնալով այս կոմունիկացիայի մասնակից, ներքաշվել է բավականին բարդ հակաիրանական պլազդարմի ձևավորման արկածախնդիր գործընթացի մեջ։ Ես այս խնդիրը կդիտարկե անվտանգային, այլ ոչ թե կոմերցիոն տեսանկյունից, շատ քաղաքագետներ, քաղաքական գործիչներ ու տեղացի և միջազգային փորձագետներ նշում են, այդ ճանապարհը մեղրի սողացող անձման ամենակարճ ճանապարհն է, մասնավորապես Ստենֆորդի համալսարանի պրոֆեսոր Արթուր Խաչիկյանը 168-ի մեդիա եթերում բացատրել էր։ Նախ կբացվի ճանապարհը, հետո միջադեպ կսադրեն ադրբեջանցները, կհայտարարեն, որ Հայաստանը չի կարողանում ապավել ճանապարհի անվտանգությունը, ապա զորք կմցնեն։ Նույն վտանգն է տեսնում նաև թուրքագետ Վարուժան Գեղամյանը։